Հարգելի գործընկերներ, սիրելի երևանցիներ, ապօրինի շինարարությունը Երևան քաղաքում տեղ չունի։ Ապօրինի շինարարության դէմ Երևանի քաղաքապետարանը պայքարելու է ամենակոշտ մեթոդներով եւ Երևանի քաղաքապետարանը անհոգնել քանդելու է պոտենցիալ նոր առաջացող ապօրինի շենքեր, շինություններ, հարկեր, կցակառույցներ, առաջ տված բալկոններ եւ կներեք, բայց հոգեկան այդ տեսակ, այսպես ասած, մեր օրերում այդ դրսևորումները չեմ կարծում, որ արդեն նորմալ են, որովհետեւ չի կարելի տարիներով խոսել այն մասին, որ հարգելի գործընկերներ, փողի գողը գող ա, հողի գողը գող չի, հողի գողն էլ ա գող, եւ առհասարակ համայնքային հողի վրա կառուցված որևէ շինություն ամենակոշտ ձևի քանդվելու է։ Խնդրում եմ, եկեք փորձենք մեր այս մշակույթից դուրս հանենք այդ ձևը, այդ վարվելը, այդ մտածելակերպը։ Դա առողջ մտածելակերպ չի։ Երբ որ դու մտածում ես, ոնց անես, որ այն բակիդ այն ընդհանուր տարածքում են անկյունումը տարածքը քեզնով անես։ Դու ունես, վստահաբար ունես համապատասխան մասնագետի հետ որոշակի քննարկման կարիք։